Խաղաղություն բոլորիս սիրելիներ։ Այսօր մեր մայր եկեղեցին հիշատակում է մեր Սուրբ Գրիգոր Լուսավորիչ հայրապետի մուտն ի վիրապի տոնը։ Այլ կերպ ասած ձերբակալությունն ենք հիշատակում Սուրբ Գրիգոր Լուսավորչի, ով իր քրիստոնեական հայացքների համար կամ քրիստոնյա լինելու համար արժանացավ այդ բանդարկությանը։ Բանդարկություն, որ սիրելիներ առաջին հայացքից թվում էր, թե ազատազրկում է, թվում էր, թե այլևս կյանքի վերջն է, բայց դարձավ հիմքը մի ամբողջ ազգի դարձի և փրկության։ Դարձավ հիմքը նոր ավետարանչության Թադեոս և Բարդուղմիոս առաքյալներից հետո։ Այո, այդ բանդարկությունն էր, որ Գրիգոր Լուսավորչին միջոց տվեց ավելի լավ ճանաչելու Աստծուն, ավելի լավ հասկանալու Աստծո կամքը և նրա ողորմությունը սեփական կյանքի մեջ։ Այո, կյանքում մենք ունենում ենք այսպիսի բանդարկություններ, նեղվում ենք երբեմն ասելով, որ Տեր, ինչի համար, ինչի համար այս դժվարությունը, թե չէ, որ ես քեզ հավատում եմ, ես քեզ հետևում եմ։ Դերևս Գրիգոր Լուսավորիչն էլ կարող էր ասել, Տեր, ինչի համար այս բանդարկությունը, չէ, որ դու ասել էիր, ով ինձ հետևի, պիտի հավիտենական կյանք ունենա, պիտի ազատ ապրի, պիտի խաղաղ ապրի, բայց ինչու այսպես։ Սակայն այդ հարցադրումը Սուրբ Լուսավորիչ հայրապետը չարեց, խոնարհաբար, զուսպ, հավատալով տիրոջը, անցկացրեց բանտային իր տարիները, երկարուցիկ տասնամյակը։ Անցկացրեց հավատալով, որ այդտեղ է թաքնված մի օրհնություն, որ ինքը անպայման պիտի ստանա։ Եվ նույնիսկ եթե չստանա, ինքը գիտեր, որ Աստված իր հետ է։ Այս կյանքում, սիրելիներ, շատ դեպքերում մենք փորձում ենք մեր անձերը շահել։ Լուսավորիչն էլ, եթե ուզեր իր անձը շահել, պիտի ասեր, որ այո, ես հրաժարվում եմ քրիստոնեությունից, որովհետև արքան ինձ չի պատժի, եթե այդպես անեմ, և ես լավ կյանք կունենամ իմ ընտանիքի հետ, իմ կնոջ, իմ զավակների հետ։ Հակառակ, կորցրեց իր անձը, տվեց իր անձը, փորձեց իր անձի մեջ քրիստոնեությունը պահել, այս աշխարհից հրաժարվելով, աշխարհի պահանջներից հրաժարվելով։ Եվ այսօրվա ընթերցումը Մատթեոսի ավետարանից կարծեք թե խոսում է այս անձը կորցնելու և շահելու մասին, որ վերաբերում է թե Լուսավորիչ հայրապետին և թե նաև յուրաքանչյուր մեկիս։ Մատթեոսի ավետարանի 16-րդ գլխում Տեր Հիսուս Քրիստոս հետևյալն է ասում. Այդ ժամ Հիսուսն իր աշակերտներին ասաց. «Եթե մեկն ուզում է գալ իմ հետևից, թող ուրանա ինքն իրեն, վերցնի իր խաչը և գա իմ հետևից, որովհետև ով ուզենա փրկել իր կյանքը, այն կկորցնի, իսկ ով կորցնի իր կյանքը ինձ համար, այն կգտնի։ Ինչ օգուտ կունենա մարդ, եթե ամբողջ աշխարհը շահի, բայց իր կյանքը վնասի»։ Ահա, սիրելիներ, տիրոջ պատգամը։ Երևի թե Սուրբ Գրիգոր հայրապետը այս պատգամը գիտեր, վստահաբար գիտեր, և գիտեր, որ եթե այդ պահին իր անձը շահի, որևէ բան չի կարող ունենալ, կորցնելու է ամեն բան։ Սիրելիներ, իր անձը տվեց Քրիստոսին, շահ այդտեղ էր։ Մենք այսօր ունենք այսպիսի դժվարություններ, ընդրություններ մեր կյանքում, և շատ դեպքերում մտածում ենք, հրաժարվենք աշխարից և կկործնենք աշխարը, և կկործնենք մեր աշխատանքը, մեր տեղը, մեր տունը, մեր վիճակը, մեր հարգանքը աշխարի մեջ, մեր սերը մարդկանց նկատմամբ։ Բայց չէ, որ Քրիստոս ավելի բարձր է, քան այն ամենը, ինչ որ կյանքում ունենք։ Քրիստոնյայի մտածողությունը այստեղ է։ Քրիստոս կշռում է ամեն բան այս կյանքում։ Եվ եթե ես Քրիստոսին եմ տալիս իմ անձը, ես փրկում եմ այն։ Եվ Տեր Հիսուս Քրիստոս ասում է, ով ինձ չսիրի ավելին, քան մնացած բաները, կյանք չունի, բայց ով որ սիրի, ավելիով պիտի տրվի նրան։ Լուսավորիչը ավելիով ստացավ, մի ամբողջ ազգի ստացավ, մի ամբողջ ազգի հայր կոչվելու իրավունք ու շնորհ ստացավ։ Մենք էլ այս կյանքում պետք չէ, որ մի ամբողջ ազգի առաջնորդ լինենք, բայց երբ մեր անձերը տալիս են Քրիստոսին, մենք տիրոջ օրհնությունը ստանում ենք դրա մեջ, որովհետև Տերը ավելիով կտա մեզ այն ամենը, ինչ որ անհրաժեշտ է։ Այսօրվա այս գեղեցիկ խորհրդի մեջ թող Սուրբ Գրիգոր Լուսավորիչ հայրապետը իր բարեխոսությունը առատորեն հեղի մեզ համար Աստծո առջև։ Խնդրի, որպեսզի մենք որպես ազգ նորից միասնականություն ունենանք, կարողանանք մեկս մյուսին սիրել, մեկս մյուսին հոգ տանել, անհանգստանալ մեկս մյուսով, կարողանանք Լուսավորչի նմանությամբ պատրաստ լինենք մեր կյանքերը զոհելու հանուն մեր ազգի, հանուն մեր հայրենիքի և մեր սրբությունների, պատրաստ լինենք նրա նմանությամբ դժվարություններ անցկացնելու, հավատալով, որ այդ դժվարությունները հաղթանակի են բերելու։ Աստված օրհնի ամենքիս։